Բարի երեկո արգելի հեռուստադիտող, բարի երեկո ազգային նվագարանի հավատարիմ մեր շատ սիրելի հեռուստադիտողներ, Քյավառի եթերում մեկնարկում է 2010 թվականի ազգային նվագարանի առաջին թողարկումը։ Ինչպես հասկացաք, այսօրվա թեման նվիրված է Գուսանական երգարվեստի սկզբնավորող Գրիգոր Տալյանին կամ ինչպես ժողովրդին է հայտնի Գուսան Շերամին։ Գուսան Շերամի արվեստը հանդիսանում է հայկական աշուղական երգարվեստի դասական օրինակ։ Այն հիմնված է հայկական ժողովրդական և աշուղական երաժշտական ոճերի ռիթմերի և կանոնների վրա։ Ինչպես են ընկալել Գուսան Շերամի ստեղծագործությունները և ինչպես կներկացնեն մեր պատանի դիտարկները, պարզ կդառնա քիչ անց։
Գուսան Շերամի կյանքի եւ ստեղծագործությունների մանրամասներին դուք ցանոթացել եք նաեւ մեր օրագրի շրջանակներում։ Իսկ այժմ մենք կվայելենք մեր լուդուկարների անզուգական կատարումները։ Մինչ այդ ցանոթանանք մեր ժյուրիի կազմի հետ։ Ժյուրիի կազմը, ինչպես միշտ գլխավորում է Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, շատ սիրված լուդուկար, ամենակարևորը իսկական մարդ եւ իսկական քյավարցի Գևոր Դաբաղյանը։ Պարոն Դաբաղյան, բարև ձեզ, ինչպե՞ս եք։ Բարև ձեզ, ուրախ եմ, որ այսօր ձեր հետ եմ, ձեր կողքին։ Նախ եւ առաջ ուզում եմ շնորհավորել Նոր տարվա Սուրբ Ծննդյան օրերի հետ կապված, ցանկանալ մեր ժողովրդին առողջություն, սեր եւ միություն եւ աշխարհին խաղաղություն։ Եվ ցանկանամ, որ այս տարի մեր Գավառի հողում մշակութային ծրագրերը շատ լինեն, դա նշանակում է, որ մեր կյանք ավելի խաղաղ կլինի եւ գերիշխի սերը։ Սա առաջի ցանկությունս։ Եվ ինչ վերաբերում է այս մրցույթին, ես շատ ուրախ եմ եւ հպարտ, որ այսպիսի մի մրցույթ է տեղի ունենում հատկապես Գավառում, եւ մեր խնդիրն է օգնել, որպեսզի այն կայանա եւ ունենա շարունակելիություն, իբարս մեր մշակույթի մեր երեխաներին հաջողություններ եմ ցանկանում։ Շնորհակալություն, մենք եւս մեկ ցանկություն ունենք, որպեսզի հաճախակից այս տեսնենք մեր հարազատ քաղաքում եւ իհարկե ձեր ծանրակշիր խոսք ասեք, նաեւ ձեր մասնակցությամբ ոգևորեք մեր մասնակիցներին։ Շնորհակալություն։ Ժյուրիի առական սեռի մյուս ներկայացուցիչ իր դերով եւ կերպարով ամփոփող է եւ մեր պատանի դուդուկարների լավագույն խորհրդատու է Կարեն Սիրականյան, Նորատուսի արվեստի դպրոցի տնօրեն։ Խոսքի խորությամբ եւ գիտելիքների մեծ ամբարով յուրաքանչյուր թեմային բնորոշ գիտելիքների առատությամբ եւ ճկուն խոսքով է ներկայանում Հասմիկ Հովեյանը, Գավառի երկրագիտական թանգարանի ավագ գիտաշխատող։ Երաշտարվեստի մեջ բարձր արհեստավարությամբ կամ ինչպես ասում են պրոֆեսիոնալիզմով, խոսքի կուլտուրայով եւ յուրովի մեկնաբանությամբ է ներկայանում Արփինե Զարգարյանը, Գավառի երաշտական դպրոցի տնօրեն։ Շնորհակալություն, դուք ազգային նվագարանի անփոխարինելի դեմքերն եք եւ ազգային նվագարանում ունեք ձեր խոսքը եւ դերը, եւ ուսով եմ, որ այսուհետ ավելի օբյեկտիվ եւ խիստ կմոտենա, քանի որ գնալով պայքարը ավելի թեժանում է, եւ ձեր խոսքը պետք է լինի ավելի հավասարակշռված եւ ավելի օբյեկտիվ անաչառ։ Եվ այսպես մրցութային համերգը սկսված է, եւ այն, ինչպես միշտ բացում է թիվ 01 մասնակիցը, Գեղամ Կատվալյանը, որը ներկայացնում է Սարուխան համայնքը։ Հիշեցնեմ, որ Գեղամը սովորում է Գավառի երաշտական ուսումնարանում, ժող նվագարանների բաժնում, դուդուկի դասարանում։ Շերամի արվեստը ստանում է ժողովրդական, գեղչկական, քաղաքային, բանայուսական ակունքներից, որն էլ նրա երկերը դարձնում է առավել հուզառատ, պարզ, ըմբռնելի։ Այսպիսին է Գուսան Շերամի օլոր-մոլոր ստեղծագործությունը, որը օգտագործվել է նաև որոշ ֆիլմերում։ Հայտնի է մի գեղեցիկ պատահեցավ խորագրով, որը երգի առաջին տողն է։ Հենց հիմա լսում ենք Գեղամ Կատվալյանին։ Thank you.
Շերամի մասին շատ կարելի է խոսել, բայց ես կուզեմ նրա մասին արտահայտվել, երբ կատարողը շատ ինձ կոգևորի։ Հիմա Գեղամը երևի առաջիններ, որ սկսեց դժվարացավ, անհամարցակ դարձավ։ Ինչ ասեմ, Գեղամ ջան, դուդուկը քո պետք է երգի, ինչպես երգիչն է երգում այս երգը։ Մեր ունկերում ականջներում լավագույն կատարում երգն ենք մենք լսել։ Հիմա ես լսեցի քեզ խղճացա, չգիտեմ ինչու։ Գուցե երկրորդ անգամ նվագես, ավելի լավ կնվագես, ես քեզ հարցնում եմ։ Կարող է երկրորդ անգամ ավելի լավ նվագես։ Հապաղում ես, ինչ արած։ Ուրեմն ռիթմի խախտում էլ նկատվեց։ Հետո ինչ որ շատ կարճ հնչեց մեղեդին, գուցե մի անգամ էլ երբ մեղեդին գլխավոր հնչեր, ավելի լավ ստացվեր, ինչևէ անհամարցակություն կար, չեմ կարող գովել քեզ, կներես։ Շերամի երգերը գերազանցապես սիրային են, ամենից առաջ նա սիրո երգիչ է համարվում, եւ այս երգում նա գովերգում է իր գեղեցկուհուն։ Ես կարծում եմ, որ Գեղամը ըմբռնել է երգի իմաստը, բայց իսկապես կան ռիթմիկ խախտումներ, անհավասարություններ կան, պետք է նվագելու ժամանակ Գեղամ ջան անընդհատ լսես դհոլին, շտկես այդ բացը եւ նորմալ կլինի։ Գեղամ ջան, կուզեմ, որ լսեիր այս երգի լավագույն կատարողներին։ Դու պետք է նախապսոնակես երգը շատ լավ կատարել Ռուբեն Մաթեոսյանը, չէ՞, մեր երգի վարպետ։ Դու պետք է երգը լսես նախապես երգի կատարմամբ, ինչպես է հնչում, ինչ բառային, ինչ տեքստային կառուցվածք ունի, չէ՞, սիրո մասին է։ Այսինքն սիրո մասին խոսելուց, չէ՞, դու երևի հասցրած կլինես, չէ՞, սիրահարվել կամ համակրելի աղջիկ կունենաս կամ ունեցած կլինես, չգիտեմ։ Այդ պահին, որ խոսում ես այդ զգացումի մասին, զգայարանները շատ յուրագրգիռ դառնում և հուզվում ես, չէ՞, դες այդ սերը պետք է նվագելուց զգացվի, հա՞, այսինքն սառած այգել չի լինի, այդ աղջիկը կասի, չէ, չեմ ուզում քեզ դնես, կանես, որ նույն զգացումը ինքը ապրի, չէ՞։ Ուրեմն դա մեկ, և երկրորդը պետք է բառերն իմանաս, ինչի մասին ա, ինչ պորտկում ունի, ինչ ալեկոծում ունի, ինչ ընդվզում կա, հա՞, ինչ ըմբոստություն կա, անհամաձայնություն եւ այլն։ Այս բոլորը պետք է համատեղելի լինի, եւ դա կօգնի քեզ բնական վիճակի։ Հիմա ինքը ճիշտ ռելսի վրա չի, դրա համար ինչ էլ ասենք, ինչ որտեղ անըմբռնելի կլինի։ Ուրեմն ես քեզ խնդրում եմ, որ դու այդ երգերը, որը որ պետք է կատարես, ունենաս դրա ձայնագրությունը, ով է երգել, ոնց է երգել, և նախ եւ առաջ դրանով առաջնորդվես, հետո նվագելուց մտքումդ անդադ երգես դա, հա՞, դա արդեն կլինի ավելի հասանելի լսողին։ Իսկ եթե դա չկա, արդեն անարմատ ծառ է լինում, նա կտրած է արմատից, նա տեղ չի հասնի, նա չի կարող շնչել, հա՞։ Խնդրում եմ ես իմ մեր ցանկությունները նաև իմ կոլեգաների հաշվի առնես, և քո մեղեդին կլինի ավելի հասանելի և կլինի ավելի սիրային։ Շնորհակալություն։ Շատ ձգտող ես, պետք է ավելի շատ պարապել։ Առանց երկմտելու քվեարկեք Գեղամ Կատվալյան մասնակցի օգտին, եթե ավանեցիք նրա կատարումը։ Գեղամ հանդես է գալիս 01 համարի ներքո։ Իսկ թե ինչպես պետք է քվեարկել, կարծում եմ մեր մշտական հեռուստադիտողները և դուդուկարների երկրպագուները գիտեն, բայց եւս մեկ անգամ հիշեցնեմ քվեարկության կարգը։ SMS քվեարկությունը սկսվում է մրցութային համերգ հեռուստատեսությամբ, եթեր հեռարձակելուց անմիջապես հետո, և ավարտվում է կիրակի օրը ժամը 21-ին։ Նույն հեռուստադիտողը կարող է ուղարկել անսահմանափակ քանակությամբ SMS-ներ, դրանով ավելացնելով մեր մասնակիցների մրցանակային միավորները։ Ազգային նվագարանի մասնակիցների թեժ պայքարը զովացնում է մեր հաղորդման հովանավորը՝ Շուշան Կոլա։ Հայրենական արտադրության զովացուցիչ ընդդիքներ և լիմոնատներ Շուշան, Ծիրանի, Թարխունի, Տանձի, Կիտրոնի, Դեղցի և Նարնջի։ Ձեր ամանորյա և ամենորյա սեղանները զարդարեք Շուշան արտադրական կոպերատիվի բարձրորակ և համայն արտադրանքով։ Ընկերությունն առաջարկում է նաև Քյավառ աղբյուրի ջուր, շուշալցված Քյավառի բնական աղբյուրներից։ Շուշան, հյութեր բազմազան, համանզուկական։ Մ
Մենք շարժվում ենք առաջ։ Շերամը 10 տարեկանում զրկվում է հորից։ Եղել է ատաղծագործի, մանրավաճառի, այնուհետև հյուսնի աշակերտ, պատրաստել է իր ձեռքով առաջին սազը, թառը։ 12-13 տարեկանից հորինել է երգեր։ Եվ այժմ մենք կլսենք Գուսան Շերամի գործերից եւս մեկը, որը կոչվում է «Անգութ դատաստան»։ Այն գրվել է մոտավորապես 1917-18 թվականներին։ Ինքը Գուսան այս երգը շատ է կատարել, իսկ այսօր «Անգութ դատաստանը» կներկայացնի Ժորա Խաչատրյանը, մասնակից թիվ 03։ Ժորան Գազակ համայնքից է, սովորում է նույն գյուղի երաժշտական դպրոցում, Դուդուկի բաժնում, Հայկ Սիրականյանի դասարանում։ Դիմավորեք, նվագում է Ժորա Խաչատրյանը։ Ժորա ջան, քո ձգտումը, քո պարտաճանաչությունը, քո վերաբերմունքը այս գործին գնահատելի է, նկատելի աչքա քեզ մոտ եւ հնչողության առումով, եւ ընդհանուր ավելի խորնես նվագում, ապրես, շարունակիր այդ նույն տեմպով։ Ես էլ եմ ուրախ քեզ համար, համարցակից, կուզենամ ասել, որ շնչառություն էր շատ զգալի, այսպես հասնում էր մեզ, որ շունչ ես վերցնում ու ֆրազան պետք է սկսես, դա պետք է ուրեմն փոխել, եւ եթե ավելի շատ աշխատես, Ժորա ջան, ուրեմն հաղթանակը ավելի շատ կլինի։ Ես հասկանում եմ, որ դու լավ ես աշխատել այս անգամ, եւ մեկ-մեկ էլ կարծես նվագակցությունը մոռանում էիր կամ չէիր հասցնում լսել, պետք է լավ լսես, քեզ լավ նվագակցողներ ունեիր։ Հիմա եւ բոլոր նվագողներին եմ խնդրում, որոնք ինչ էլ որ նվագեն, պետք է տեղեկություն ունենան, ինչ են նվագում, ինչպես է ստեղծվել այդ գործը, ով է գրել, շատ-շատ տեղեկություններ։ Անգամ ես կառաջարկեի, որ իրենք պատմեին, թե ինչ են նվագում, ինչ կա իրենց մեզ ներկայացվող գործի մեջ, եւ հետո նոր նվագեին, թե չէ լուրում ունջեն, դա ինձ դուր չի գալիս։ Եղավ, ապրես։ Հիմնականում նույն խնդիրներն են բոլորի մոտ, ինչպես Գեղամի մոտ էր, տեքստային պահը, այս երկը դու չես լսել, չէ՞, երևի։ Եթե լսել ես ու տենց ես կատարում, ավելի վատ։ Ուրեմն պետք անես լսես, որ այդ տարբերությունը զգացվի, հա, որ այդ երկը երկես, հա, դեմքիցդ էլ երևա։ Հա, Ժորա ջան, սենց շատ խելոք, նենց զուսպ, հա, նենց չարաճճի եմ ուզում մի քիչ, կայտար, հա, ավելի քո պայծառությունը պետք էր, քո չարաճճությունը, քո նաև անմեղությունը, թո պարզություն, այս սրանք են գեղեցիկ։ Մի անգամ մտածի, որ ժյուրին ինչ կմտածի, չէ, դու քո հավեսով նվագի, հա, հավեսով նվագի, քո հեքիաթի մեջ նվագի, հա,
Ես կուզեմ քո դեմքին տեսնեմ դա։ Դա շատ կարևոր է։ Ես դրա մեջ ավելի շատ բան կա, քան հատուկ։ Դե քեզ հաջողություններ եմ ցանկանում։ Էլի նույն ցանկությունն է հիմնականը, որ երկերը շատ լսել։ Հա, դե հաջողություններ եմ ցանկանում։ Ժորա ջան, դու շատ ազնիվ մաքուր ես բնավորությամբ, քեզ հաջողություն եմ ցանկանում։ Անգոտ դատաստան ստեղծագործությունը Ժորա Խաչատրյանին կարող է հաջողություններ բերի եւ նա կշարունակի մնալ նախագծում, եթե քվեարկեք 03 ամառի մասնակցի օկտին։ Մենք շարունակում ենք մրցութային համերգը առաջին տարիքային դուդուկարների մասնակցությամբ։ Հիշեցնեմ, որ այսօրվա թեման նվիրված է Գուսան Շերամին եւ լսում ենք հաջորդ մասնակցին՝ Տիգրան Հովանիսյան, Գանձակամայք։ Տիգրանը նույնպես Գավառի երաժշտական ուսումնարանի ուսանող է։ Տիգրանի կատարմամբ մենք լսենք Մի բալայ ստեղծագործությունը։ Տիգրան, շնորհակալություն։ Պայծառ տղա է Սերևում։ Ես մի առաջարկ ունեմ, պետք է խնդրեմ այս միջոցառման կազմակերպիչներին եւ ձեր ուսուցիչներին, որ ելույթից առաջ հատկապես երգային մեղեդիները, որ դուք կատարում եք, պետք է երգեք։ Միչև ելույթ ունենալը պետք է երգեք։ Մի բալայե էս իմ յարը, տարայ տայ տարարարա, տարայ նա, լավ չեմ երգում, բայց դա չի կարևորը։ Երգեք, հետո դրանից հետո որ արդեն զգացմունքը կարողանաք փոխանցել գործքի, որ չեք երգում, չեք իմանում ինչի մասին է, արդեն ինչ-որ շատ կարևոր բան պակաս է լինում։ Անթատ կրկնում եմ, բայց ոչինչ պետք է կրկնեմ, որտեղ սա կարևոր է։ Կարող ամեր հեռուստադիտողների համար մի փոքր ձանձրալի լինի, բայց պետք է իրենք նայեն նաև այն տեսանկյունից, կխնդրեմ, որ նայեն այն տեսանկյունից, որ նաև սա ոչ միայն մրցույթ է, նաև ուսուցողական դասընթացներ, հա։ Այս մենք այս դպրոցը բավականին խարխուլ է դեռևս ստարտային առումով, ուրեմն մենք պարտավոր ենք ստեղ ավելի անկեղծ գտնվել և հետևողական։ Դրա համար մի փոքր մասնագիտական շեղում է ստանում, ոչինչ, կարևոր է դա հետագա քայլերի համար։ Եղավ, շնորհակալություն։ Տիգրան ջան, նախորդ փուլում դու քեզ համեմատաբար արդարացրիր, բայց այսօր ճիշտ ասած անպատրաստ էիր, քեզ բոլորովին չարդարացրեցիր, կներես, բայց տխուր ստացվեց ելույթդ։ Ես միայն խորհուրդ եմ ուզում տալ, Տիգրան ջան, դու սիրում ես դուդուկը, ես կարծում եմ, թե չսիրեիր, չէիր նվագի, ուրեմն շատ սեր է քեզ պետք, ուրեմն պրպտել ինչը, որ նվագում ես, ինչ-որ հնարավոր է գրքերից, ուսուցիչներից, ամեն բանից, որպիսի մտնի հոգուդ մեջ ու դու նվագես, նվագիր շատ, եթե սիրում ես, եթե չես սիրում, ուրեմն ես ինձ ուրեմն ասում, սիրել, սիրել, սիրել։ Տիգրանին մաղթենք հաջողություններ եւ հուսանք, որ այս անգամ նրա օգտին կգրանցվեն առավելագույն թվով SMS-ներ։ Տիգրանի հերթական համարն է 04։ Հենց այս պահին ազգային նվագարանի շրջանակներում լսում ենք վոկալ կատարում, երգում է Հակոբ Թիզյանը Ճամբարա քաղաքից, աչքը թխում առ։
Լայն տարածում գտած ու երաժիշտ մասնագետների կողմից բարձր գնահատված այս երգը գուսանորինել է 1918-19 թվականներին։ Աչքը թխումար նվագակցում է Նոր Բայազետ անսամբլը։ Գեղարվեստական ղեկավար Արփինե Զարգարյան։ Շնորհակալություն մեր երաժիշտներին, շնորհակալություն Հակոբ Թիզյանին։ Շարունակվում է ազգային նվագարանը Քյավառի եթերում, եւ մենք լսում ենք մեր հաջորդ մասնակցին՝ Հովիկ Հակոբյան, Կարմիր գյուղ, համայնք։ Հովիկի կատարմամբ մենք կլսենք Շորորա ստեղծագործությունը։ Դիմավորեք։ Thank you.
Ovor darda simanam yes neran orban ulem şorora ha es jigara es huzakanutyun es yerutyunus sens sparvats sens tarvats ha da uzumem tesnel nay da petk azgam ko achkeri mechits ha achkerit mech vor et kyank zgatsvi բայց դա մի անգամից չի լինում, կամաց կամացա լինում, այդի մեր խնդիրն է, որ գտնենք այդ կամաց կամացի այդ թելի ծայրը, հա, ասենց բռնենք այդ ու բաց չթողենք ու գնանք առաջ։ Ես ցանկանում եմ, որ դա բռնենք եւ ամուր բռնենք եւ գնանք առաջ։ Էլի նույնն է խնդրանքը, որ լսեք, շատ լսեք երկերը, բայց ուզում եմ ինչ-որ մի փոքր առաջընթաց, կարծում եմ զգում եմ, ուզում եմ զգալ շատ եւ կարծես թե զգացվում է դա։ Եղավ, հաջողություններ եմ ցանկանում։ Հետո կցանկանամ նվագելուս, նաև հայլու մեջ նայեց։ Նայես քեզ, նաև նվագես, հա, բեմական կեցվածքի հետ կապված։ Եղավ, շնորհավորում եմ, շնորհակալություն։ Հովիկ ջան, ընդհանրապես քո մասնակցությունը մրցույթում հանդարտ է, անփոփոխ։ Ես կուզենայի, ոչ թուլանում ես, եւ ոչ էլ մտնում ես լիարժեք պայքարի մեջ, կուզենամ պայքարը մի քիչ ավելի մեծ լինի եւ կարծում եմ ձգտումը ավելի մեծ լինի եւ կարծում եմ արդյունքը ավելի դրական կլինի։ Լավ էր Հովանեսյան, աշխատել ես, գործնել այդքան էլ հեշտ չէր, բայց դու հաղթահարեցիր, ապրես, շարունակիր ավելի լավ աշխատել։ Ընտրությունը ձերն է եւ դուք եք որոշելու ովի կմնալու է նախագծում, թե ոչ, ովի կերթական համարն է 05։ Շերամի երկերի լավագույն կատարողներն են եղել Վաղարշակ Սահակյանը, Արաքսի Գյուլզացյանը, Օֆելիա Համբարձումյանը, Հովանես Բադալյանը, Ռուբեն Մաթևոսյանը եւ ուրիշներ։ Իսկ թե ինչպես են կատարում Շերամի գործերը մեր պատանի դուդուկարները, որոշում եք դուք հարգելի ժյուրի եւ հարգելի հեռուստադիտողներ։ Ժյուրին չի մոռանում նաեւ գնահատել մեր մասնակիցներին։ Հարգելի հեռուստադիտողներ, մրցութային այս ամերգի ընթացքում Օլոր Մոլոր ստեղծագործությունը մենք կլսենք երկրորդ անգամ։ Օլոր Մոլոր ստեղծագործությունը Գուսանը գրել է 1898 թվականին եւ այս անգամ այս ստեղծագործությունը կլսենք Նորայր Աչիկյանի մեկնաբանությամբ։ Դիմավորեք Նորայր Աչիկյան, Գավառ Քաղաք։ Շնորհակալություն Նորայր։ Դու գիտես չէ՞, որ Աչիկյան ժորը ինչ լավ երգել է, հա՞։ Ինքը շատ լավ է երգել, իր ձայնագրություններն եմ լսել եւ Աչիկյանների բարեկամության շնորհակալությունը, հա՞, ազգության մեջ որպես նոր ծիլ պետք է կարողանաս մեզ հիշացնել, որ դու ունեցել ես Աչիկյան ժորը, հա՞, երգի մեծ վարպետ։ Ուստի ես քեզանից ավելի շատ սպասելիքներ ունեմ։ Ուրեմն մերտարարարարարա, ոնդեղ նույն նոտան է, ըստ նոտաների, հա՞, լյա դո լյա, հա՞, դուք նվագում եք լյա դո սի բեմոլ, պետք է լինի լյա դո լյա, եւ ոնդեղ գլիսանդով տարարարարարարա, դեպի սոլ գլիսանդով։
Ոչինչ, ոչինչ, երկային պահը ոչինչ, ուղղակի ավելի պետք է զարգացնել, հա? Պայծառ տղա ես, երոն, մեջ ճպտա։ Ապրես։ Քանի տարեկան ես? 10։ 10-ը։ 5։ Հա։ Արդեն սիրած աղջիկ կարող ունեցել ես, չէ՞ արդեն, հա, մի ամաչի, ոչինչ։ Ուրեմն պետք է անես նվագես այդ, հա, քո աղջիկ համար, որ ինքը ասի, ուրեմն կան օրայնա, չկան օրայնա։ Հա։ Ատենց, հա, սերենադի պես պետք է իրանց պատուհանի մոտ նվագես, հա, որ առիթը գա։ Ուրեմն պետք է ատենց, այտենց պետք է փայլի, նվագի ժամանակ էլ պետք է դեմքդ փայլի, հա։ Մեր ժողովրդական մեղեդիները մռալ չեն, հա, ատենց որ ասում են, այ տխուրը, տխուր չեն, ուղղակի եթե լավ չենք նվագում, ինքը մռայլվում է։ Ինքը շատ պայծ տարարարամ, տարարարամ, հա, ասեմ մռայլ բան չկա, ասենց կյանքով պետք ասենց վայելես, հա։ Ես կարծում եմ, որ դու շատ շուտով իմ ցանկությունները կարողանաս ի կատարածել։ Շնորհավորում եմ։ Ապրես, Նորա ջան, դու քո ելույթների ընթացքում փորձում ես քեզ միշտ արդարացնել։ Այդպես շարունակեր։ Ես էլ եմ գողմ պարոն Դաբաղյանի ասացներին և ուզում եմ մի բան էլ ասել, որ Ավետիք Իսահակյանը օրինակ Շերամի երգերը երբ լսում էր, ասում էր, այնտեղ կյանք է եւ երջանկություն, այդ ջերմությունը, այդ կյանքը պետք է ձեր ամեն նվագի մեջ մենք զգանք Շերամ կատարելուց։ Լավ է, աճում ես, ապրես։ Նորա ջան, շատ լավ տղա ես, դուդուկը քեզ շատ սազում է, փորձում ես հոգով նվագել, ապրես, լավ է։ Ապավինենք Նորայր Աչիկյանին, նախագծում մնալու միջոց է Նորայրին ուղարկված յուրաքանչյուր SMS, իսկ Նորայրի հերթական համարն է 06, այնպես որ քաջալերենք Նորայրին։ Շերամի լավագույն երգերը Պարտիզում վարդեր բացված, Դունի Մուսանես, Շորորա, Աննման Փերի, Սիրային լիրիկայի փայլուն օրինակներ են, և հիմա մենք կլսենք դրանցից ևս մեկը։ Վարազդատ Բաղդասարյան մասնակիցը, որը ներկայանում է 12 ամառի ներքո և ներկայացնում է Նորատուս համայնքը, որոշել է իր կատարմամբ բացի Պարտեզի վարդերին։ Սա ամենատարածված և լայն ընդունելություն գտած երգերից է, թե ինչպես կստացվի նրա մոտ և քանի վարդ կբացվի նրա կատարմամբ, կիմանանք հենց հիմա։ Ելույթ է ունենում Վարազդատը, որը սովորում է Նորատուսի արվեստի դպրոցում Հայկ Սիրականյանի մոտ։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Վարազդատ ջան, բավականին անպատրաստ ես ինտոնացիոն առումով, զգացմունքայինության մասին էլ չեմ խոսում, և ռիթմի ճիշտ հուշում եմ։ Պարտեզը ոնց որ վար չի բացվել, ոնց որ փուշա բացվել, հա, փուշա աճել։ Պետք է անես նվագես, որ այդ զգանք այդ որ վարդ է բացվել պարտեզում, չէ՞, վարդ։ Ուրեմն խնդրեմ, որ մյուս անգամ ավելի պատրաստված զգաս, այսքան։ Հերիք ջան, վայր շնչողություն, ռիթմիկ անհավասարություններ, Վարազդատ ջան, դու փորձեցիր քո ուժերը այս մրցույթում, բայց մրցույթը ավելի լուրջ է և լուրջ պատրաստվել է հարկավոր, դու անպատրաստ ես։ Վարազդատի հերթական համարն է 12, քվեարկեք նրա օգտին, եթե ձեզ դուր եկավ Գուսան Շերամի Պարտեզում վարդեր բացված ստեղծագործությունը։ Վարազդատի հերթական համարն է 12։ Հայրենական արտադրության զովացուցիչ ընդդիքներ եւ լիմոնադներ Շուշան։ Ծիրանի
Զուգահեռ խունի, տանձի, կիտրոնի, դեղցի և նարնջի։ Ձեր ամանորյա և ամենորյա սեղանները զարդարեք Շուշան արտադրական կոպերատիվի բարձրորակ և համայն արտադրանքով։ Ընկերությունն առաջարկում է նաև Քյավառ աղբյուրի ջուր, շուշալցված Քյավառի բնական աղբյուրներից։ Շուշան, հյութեր բազմազան, համանզուգական։ Ազգային նվագարանի մասնակիցների թեժ պայքարը զովացնում է մեր աղորդման հովանավոր Շուշան Կոլան։ Այսքանով ավարտվեց ազգային նվագարանի մրցութային հերթական համայրգը։ Եվս մեկ անգամ հիշեցնեմ քվեարկության կարգը։ Քվեարկել կարող են ինչպես վասել եմ տեսի, այնպես էլ Բիլայնի բոլոր բջջային բաժանորդները։ Քիչ անց կսկսվի SMS քվեարկությունը եւ կավարտվի կիրակի օրը ժամը 21-ին։ Քվեարկելիս պետք է SMS հաղորդագրության էջում նշել լատիներեն AN, ապա ձեր նախընտրած մասնակցի հերթական համարը եւ ուղարկեք այդպիսի բովանդակությամբ SMS հաղորդագրությունը 9918 կարճամարին։ Դե ինձ սիրելի բարեկամներ, ավարտվեց եւս մեկ մրցութային համերգ առաջին տարիքային խմբի դուդուկարների մասնակցությամբ։ Մենք հանդիպենք հաջորդ երկուշաբթի նույն ժամին եւ կլսենք երկրորդ տարիքային խմբում հանդես եկող դուդուկարներին։ Վերջում մենք լսում ենք եւս մեկ վոկալ կատարում, երգում է Սևակ Քեփոյանը Մարտունի քաղաքից, Արնազելիս, նվագակցում է Նոր Բայազետ անսամբլը։ Քվեարկությունը սկսված է, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ես էդ Գրիգոր Դաշտոյաններ, մենք հանդիպենք հաջորդ երկուշաբթի։ Լսեք ազգային երաժշտություն և ազգովի ապրեք մեր հայրենիքում։ Կհանդիպենք։ Նազելիս թագուհին չերքես անեման, ծոցահոտով ծաղի չունի կեզ նման, կեզ նման, սև-սև աչեր կամար ունքեր լայն չակար, ամեն այն գեղեցի չունի կեզ նման, կեզ նման, Սոցումըտ պահաց կահոտով պալասան, պալասան, հեև Սուլթանի մոտ սիրում էր շատ կան, ամեն այն գեղեցիկ չունի կեզ նման, կեզ նման, նրանց մեջ մի հատիկ չկա կեզ նման, նրանց մեջ մի հատի չկա կեզ նման, կեզ նման, ասացիցնել առավել, որ կանգով ասան տանե կեզի, վայել կեզ վայել, հեև առացիքի անուն է ելել, նրանց մեջ մի հատի չկա կեզ նման, կեզ նման, նրանց մեջ մի հատի չկա կեզ նման, կեզ նման, նրանց մեջ մի հատի չկա կեզ նման, կեզ նման, իսկապես սիրում
Kez naman, kez nehen.